Շնորհակալություն, հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Արգանժան պարոն վարչապետ, սույն թվականի ապրիլի 10-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հաղորդակրություն է տարածել, առայն որ Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնաբերվել եւ ձերբակալվել է Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող։ Խնդրում եմ դեպքի հետ կապված հնարավոր տեղեկություն տրամադրել եւ ասացեք արդյոք ինչ որ գործընթաց կա իրեն փոխանակելու մեր գերիների հետ։ Արդյունքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Գաբրելյան հարցի համար։ Ես իհարկե չգիտեմ իմ տեղեկությունը, որ ես հիմա կհաղորդեմ, արդյոք դա հալարատվամիջոցներում եղել է թե չի եղել, բայց կարող եմ ասել հետևյալը, որ կատարված քնչական գործողությունների արդյունքում ակնհայտ է, որ Ադրբեջանի բանակի զինվորը ուղղակի փախուստի է դիմել իրենց դիրքերից իր ծառայակցի հետ, մյուս համաճարակիցների կողմից ճնշումների եւ նվաստացումների ենթարկվելու պատճառով, եւ ամենևին փաստ չի, որ նա ցանկանում է վերադառնալ Ադրբեջան, որովհետև գիտեք, որ մեր միջազգայինորեն ստանձնած պարտավորություններով, եթե նման իրավիճակում հայտնված մարդը չի ցանկանում վերադառնալ, մենք բռնի ձևերով չենք կարող նրան ուղղակի վերադարձնել։ Եվ ես ուզում եմ, ես ճիշտն ասած, նաև հետևյալը կա, որ ըստ մեր ունեցած տվյալների, երկրորդ զինվորը, որ միջև հիմա փնտրվում է, ինքը հենց սահմանը հատելուց շատ չանցած, հենց սահմանամերձ գյուղում ինքը ասել է, որ ինքը փոշմանել է և ուզում է վերադառնալ։ Եվ այս համատեքստում կան շատ քննարկումներ, բայց ոնց է, որ զինվորները տենց անարգել հատել են սահմանը, եկել անցել են, հասել են ինչ-որ տեղեր։ Իհարկե այդ հանգամանքը պետք է առանձին քննվի և պետք է հետևություններ արվեն, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, եթե չեմ սխալվում, մարտի կեսերին տեղի ունեցած մի դեպք, երբ Հայաստանի զինված ուժերի զինծառայողը մոլորվել էր և 1.5 օր նրա գտնվելու վայրը անհայտ էր, ավելի ճիշտ մենք գիտենք, որ նա շփոթվել է և սահմանը հատել է։ Հետո նա մոտավորապես 24 ժամ կամ ժամը գուցե հիմա ճիշտ չհիշեմ, հետո էլի վերադարձավ։ Ընդ որում, երբ որ նրա հատման մոլորվելու վայրն ենք դիտարկում և նրա վերադարձի, արդյունքում պարզվեց, որ նա մի շատ երկար կիլոմետրեր է կտրել և ադրբեջանական շուրջ 20 դիրքերի արանքով եկել վերադարձել է Հայաստան։ Իհարկե ես հետո և այդ գաղափարը կա, որ ըստ ամենայնին այդ զինվորը հետախուզական շատ առանձնահատուկ բաներ ունի, հմտություններ ունի, բայց նկատի ունեմ տեղանքի առանձնահատկություններից, կտրտվածություններից լինելով նաև կարող է այդպիսի դեպք լինել, չնայած պետքա քննվի և քննության արդյունքները օգտագործվեն որպես հետևություն սահմանային անվտանգությունն ապահովելու առումով։ Համեցեք արձագանք եմ արպահանք։ Եթե շարունակելու բան ունեք, շարունակեք պարոն վարչապետ։ Չէ, կարծես թե այդքանն էր, պատասխանեցի, այսինքն վերադարձի մասը փաստ չի, որովհետև գոնե այս պահին այդպիսի ցանկություն զինվորը չի հայտնել, եթե հայտնի, այդ դեպքում արդեն մնացած հարցերը գուցե քննարկելի կլինեն։ Շնորհակալ եմ։